շատ տարօրինակ ծափահարություններ էին։ Տիկին Մանավազյան, համեցեք քաղաքացիական պայմանագրի խմբակցության անունից, բայց մինչ դուք կմոտենաք, պարոն, լռություն, պարոն Ղազարյան, պարոն Ղազարյան, ես իհարկե շնորհակալ եմ ձեզ հորս հասցեին ուղղված կոմպլիմենտների համար եւ շնորհակալ եմ, բայց ես քիչ էր մնում արտասվեի մինչեւ այն վայրկյանը, երբ որ ես հիշեցի, որ դուք բազմիցս ձեր տարբեր իզնից հեռու իհարկե ֆիզիկապես գտնվելով վիրավորել եք եւ ինձ, եւ հորս, եւ իմ ընտանիքի այլ անդամների։ Բայց իմ հայրը իրոք չափազանց զուսպ մարդ է եւ այս առումով ես միշտ փորձել եմ նմանվել իրեն, եւ դա է պատճառը, որ ես 3 օր է արդեն ձեզ առաջին անգամ ֆիզիկապես տեսնում եմ եւ ձեզ հետ չեմ անում այն, ինչ շատ-շատ կուզեի անել եւ իմ գործընկերներին էլ եմ հորդորում դա չանել։ Իսկ մնացած առումով պետք չի կեղծավորությամբ զբաղվել։ Ես նաև շատ տարօրինակ եմ համարում, որ Ուժեղ Հայաստան խմբակցությունը ծափահարում է մի ելույթի, որտեղ խոսվում է բան, սակրավորների մահը ցանկանալու մասին արտահայտությունը որևէ կերպ բացատրելու մասին, ես չեմ պատկերացնում ոնց է դա հնարավոր բացատրել։ Սա զուտ ես խոսեցի, որովհետև իմ մասին խոսվեց։ Համեցեք Տիկին Մանավազյան։ Մեծարգո նախագահ, քննարկվում է ազգային ժողովի։